Իհարկե, այս 13 բարձրաստիճան հոգևորականների հայտարարությունը ինքնին վիճահարույց է։ Բանն այն է, որ թեև խոսվում է 13 արքեպիսկոպոս եպիսկոպոսի հայտարարության մասին, շատ շուտով պարզվեց, որ այդ 13 անուններից միայն 9-ի դիմաց են դրված ստորագրություններ, իսկ քիչ առաջ, երբ Նիկոլ Փաշինյանը կառավարությունում հապճեպ նրանց ընդունեց իր բուծած խռովարարներին, ներկաների թիվը 8-ն էր, այսինքն 9-ն էլ չէր նույնիսկ, 8, ուրեմն արքեպիսկոպոս եւ եպիսկոպոս էին մասնակցում վարչապետի հետ այսպես կոչված խորհրդավոր հանդիպմանը։ Հիմա ինձ համար ակնհայտ է, որ խռովարար հոգևորականների հայտարարությունը կամ նրանց հրաժարականի պահանջը ինքնաբուխ ներեկեղեցական նախաձեռնություն չէ։ Ես սրանում ուղղակի համոզված եմ։ Այս նախաձեռնության հետևում կանգնած է իշխանությունը, այս հոգևորականների մի մասին ռեպրեսիաներով կամ կոմպրոմատներով են բերել այս նախաձեռնության տակ, մյուս մասին հավանաբար գայթակղել են։